սուպերմարկետում։ Շնորհավորում եմ ձեզ Միլիոն սուպերմարկետի եւ Arctic Լուրերի կողմից կազմակերպված մրցույթում հաղթող ճանաչվելու կապակցությամբ։ Միլիոն սուպերմարկետի անձնակազմի եւ տնօրինության գլխավորությամբ ցանկանում ենք ձեզ հետագա հաջողություններ եւ հաղթանակներ։ Եւ ձեզ համար ունենք փոքրիկ նվերներ։ Խնդրեմ, շնորհավոր ձեր միամսյակը նորից։ Խնդրեմ։ Օգտվելով առիթից ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Արա Թանայանին, Արտիկում մշակութային հերթական հաջողված միջոցառումը կազմակերպելու համար։ Նմանատիպ միջոցառումներ Միլիոն սուպերմարկետի հետ մեկտեղ Արա Թանայանի Արտիկ Լուրեր էջը նորից է կազմակերպել եւ վստահ եմ հետագայում նորից կկազմակերպենք նմանատիպ հաջողված մրցույթներ։ Ես Գայանե Թադևոսյանն եմ, ուղղակի պատահական տեսա լուրերով, ուզեցա մասնակցեի ու շահեցի։ Ես շատ շնորհակալ եմ ինձ քվեարկողներից, շատ շնորհակալ եմ Գեր Թանայանին, լավ մարդ տեսակի համար, շնորհակալ եմ Միլիոն սուպերմարկետի տնօրենությանը սպիսի անակնկալների համար, իրանց գործերի միշտ հաջողություն, իսկ իմ հաղթանակս նվիրում եմ երկրապահին, իմ մարտական ընկերներին, որոնք այս պահին սահմանում են։ Ես Լիդան եմ Մարտիրոսյան, ապրում եմ Արտիկ համայնքում, աշխատում եմ Արտիկ բժշկական կենտրոնում որպես բուժքույր, դպրոցական բուժքույր եմ։ Միլիոն սուպերմարկետում եղել եմ աշխատող, սիրում եմ շատ Միլիոն սուպերմարկետը, շնորհակալ եմ նրանցից այս կազմակերպված գեղեցիկ միջոցառման համար, Խաչիկ Աղրամանյանին, նա լինելով ոչ միայն լավ մարդ, անհատ ձեռներեց, միշտ ուշադրություն է դարձնում Արտիկին ամեն առումով, թող Աստված նրան առողջություն տա, երկար երջանիկ օրեր։ Շնորհակալ եմ նաև Արա Թանայանին նրա համար, որ նա Արտիկում միշտ կազմակերպում է այսպիսի հրաշալի միջոցառումներ, Արտիկի երիտասարդների մեջ կոտրում է բոլոր կարծրատիպերը, որպեսզի նրանք էլ լինեն ներկայանալի և օգտվեն բազում լավ ու հաճելի միջոցառումներից։ Շնորհավորում